արդեն գուշակեցիք մեր ցույց տված նյութից, մեր այսօրվա խոսակցության թեման ազգասիրությունն է։ Թույլ տվեք ներկայացնել մեր այսօրվա հյուրին։ Ոչ թե ազգասիրությունը, այլ ազգապահպանման գործը, ես նյութից զգացի։ Այո, շնորհակալություն։ Եվ այսպես այսօր ստուդիայում է պրոֆեսոր ազգային նյարդաբան պարոն Ահաբեկ Գասպարյան։ Բայց աղջիկ նորա։ Ինչ աղջիկ։ Ոչ է, որ սենց հաղորդումների ժամանակ մի հատ անկապ անիմաստ աղջիկ դի նստած լինի։ Ինչների՞ է պետք աղջիկը, պրոֆեսոր։ Դե մի նաղդի։ Շատ լավ, անցնենք մեր հարցերին։ Երեգություն, իսկ մեզ զանգահարելու են, թե ոչ։ Իհարկե, մենք ստուդիայում տեղադրել ենք հատուկ հեռախոս, որովհետև երբ մեր բնակչությունը հեռուստադիտողը չի կարողանում զանգահարել ստուդիա, դա դեմ է օրգազմին հասնելու բոլոր կանոններին։ Մենք տալիս ենք հեռախոսը համար 21 67 58, դա իհարկե մեր հեռախոսը համարը չէ, բայց դե մի թե ով սովորացրեց դրան զանգելը, վեր ընկեք ձեր տները, հաղորդումները նայեք, այ գյորմամիշներ։ Պրոֆեսոր, այ դուք ասում եք գյորմամիշ, ըստ ձեզ զանգահարողն է գյորմամիշ, թե զանգահարվողը։ Այդ նույն բանը, ոնց որ ասեք, սեռական ակտի ժամանակ տղամարդն է շատ հաճույք ստանում, թե կինը։ Իսկ ըստ ձեզ, ըստ մեզ, դա ավանդական չի եւ գեղեցիկ չի, մանավանդ կողքից նայող ազգերի համար, որ հայը հային, դե դուք հասկանում եք։ Շատ լավ, անցնենք մեր բուն թեմային կրկին։ Ըստ ձեզ, ո՞րն է հայապահպանման ամենակարևոր գործոնը։ Հայապահպանման ամենակարևոր գործոնը բաստուրման է։ Ինչու՞։ Որովհետև ոչ մի ծաղիկ բաստուրմայի բուրմունքը չունի։ Բայց դա ինչ կապ ունի հայապահպանման, ասենք ինչ է կատարվում բաստուրմայով կամ բաստուրման ինչ է տալիս։ Գիտեք, յուրաքանչյուր հայ գոնե 6 օրը 1 պետք է բաստուրմա ուտի, որովհետև դրա շնորհիվ մենք հայրս պահպանվել ենք, օրինակ ասորիները, խորինները կորել են դրանով, չեն կերել բաստուրմա։ Իսկ ինչու չեն կերել, չունեին նրանք, թե խելքներն այդքան չի հասել, չեն հասկանում, որ իրանք չէին հասկանում, իրանց խելքը չէր ասնում։ Բայց բաստուրման ինչ է տալիս, ես այդպես էլ չհասկացա, այսինքն։ Բաստուրման գիտեք ինչ է տալիս, որ յուրաքանչյուր հայ, որտեղ էլ որ լինենք, մենք կարողանում ենք մեկ-մեկու ճանաչել։ Հա, այսինքն բուրմունքից զգալ իրար։ Անպայման։ Որտեղ օրինակ։ Օրինակ օտարամայի ճամփեքի վրա, որտեղ մենք շատ ենք լինում։ Բաստուրմայի շնորհիվ մենք ոչ միայն կարողանում ենք ճանաչել իրար, այլևս զբանս հանճարում։ Դե գիտեք, ուրեմն կներեք, մենք զանգուն ենք եթերում։ Բարի մղձավանջ, դուք եթերում եք։ Ալո։ Մենք ձեզ լսում ենք, դուք եթերում եք։ Ալո։ Լսում ենք ձեզ, եթերում եք դուք։ Այո։ Ալո։ Ալո։ Այո։ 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 Մակարդակ։ Տեսնում եք, թե ինչպես մեր հեռուստադիտողը ինչպես է համակցում մեր հաղորդումներին։ Այո։ Դե ի՞նչ, պրոֆեսոր, ի՞նչ կարծիքի եք մեր այս հեռուստադիտողների զանգերի մասին։ Զանգահարողների 90%-ը ողն ուղեղի բորբոքում ունի։ Իսկ մյուս 10%-ը։ Մյուս 10%-ի մեղավ։ Բայց եթե ստուդիայում հեռախոս չլինի, մեր հաղորդումը շատ չեն նայի եւ մեր ռեյտինգը կընկնի։ Բայց այդ ռեյտինգի кайֆը ո՞րն է, ես չեմ հասկանում։ Դե գիտեք ինչ, ռեյտինգը շատ մեծ առավելություններ ունի։ Եթե մարդու ռեյտինգը բարձր է, ճաշակը պետք է լինի ցածր, որովհետեւ երկու երանին միտեղ չի լինում։ Հասկացա։ Ու եթե մեր հաղորդման ռեյտինգը կընկնի, մենք դուրս գանք փողոց, մեզ փողոցում չեն ճանաչի, մի խոսքով մենք չենք դառնա ազգի հերոս կամ փրկարար։ Դա ասեք, իմանանք այտենց երշես չապրենք։ Երեկոյա մղձավանջը շարունակում է իր ուղիղ եթերը։ Հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն է պրոֆեսոր ազգային նյարդաբան պարոն Ահաբեկ Գասպարյանը։ Պարոն Գասպարյան, օրինակ դուք երևի գիտեք պատմությունից, Տիգրան Մեծի ժամանակներում թաղապետներ եղել են։ Թաղապետներ եղել են, բայց տարբեր են եղել։ Ուրիշ տեսակ են եղել, իսկ ինչու՞ է նրանց տարբերությունը, առավելությունը։ Նրանք գրել կարդալ են իմացել։ Եվ ինչ վերջ։ Քան հերիք չի։ Չէ, լավ, մյուս հարցը, իսկ օրինակ ընտրություններ եղել են, ասենք Վարդան Մամիկոնյանի կամ Տիգրան Մեծի։ Ոչ, այդպեսի բաներ չեն եղել։ Ինչու՞։ Որովհետև մարդիկ առոք փառոք ապրել են, ի՞նչ ընտրություն։ Նախքան հաղորդումը սկսել է, ինձ տեղեկացրիք, որ ձեզ մոտ կա մի տեսաժապավեն, շատ հիշարժան տեսաժան տեսաժապավեն, եւ ինչպես ասեք, դա 5-րդ թե 4-րդ դարի։ 4-ից 5-րդ դարերի մեջ տեղն է։ Եվ շատ հետաքրքիր է մեր, այո, դա պատմիչ զանգ ունենք։ Զանգողի մեջ անջատենք զանգերը։ Այո։ Ինչ կարող եք ասել այդ տեսաժապավենի մասին։ Դա շատ մեծ պատմական նշանակություն ունի։ Ավելի լավա տեսնեք, այո, 4-ից 5-րդ դար։ Բարեկամներ, դիտենք տեսաժապավենը 4-ից 5-րդ դար։ Բ
Բարև իմ սիրելի հայ ժողովուրդ, ես լրագրող Եղիշեն եմ, ես ուզում եմ ձեզ պատմեմ ավայրայրի ճակատամարտի մասին։ Վարդան Մամիկոնյանն ու Վասակը պայմանավորվեցին, որ պատերազմը հետաձգեն բարսիկների հետ։ Պայմանով խաղաղ, մի թեթև, սենց բանակցություններ վարեն, մի ժամանակ, մինչև մեր զորքը հզորանակ կուտանք, հետո նոր փրթենք թափենք իրենց, հասկանում եք։ Երեկոյան Վասակն եկավ, նանարներ բերեց, այդ պայմանավորվածության բանկետն էինք նշում։ Քեֆարին կերանք, խմանք, ուրախացանք, ինչ խաղեր, ինչ բան, մի հատ կյաշ նանար կար, այնքան խաղեր տվեց, պարեց Վարդան Մամիկոնյանի հետ, Վարդանը մի շիշել թթիողի խմեց, ու առավոտյան նա չէր հիշում, թե ինչ են պայմանավորվել, առավոտ պարսից զորքը փղերով, խալիներով, մանով սենց եկան, նվերներով բան, որ պայմանագիրը ճիշտ նշվի, Վարդան Մամիկոնյանը մտածեց, թե կուտ են տալիս, զորքն առավ ու հելավ դաշտ, պարսիցներն էլ տեսան զորքը հելավ, իրանք էլ իրանց զորքը հանին, բայց հիմա ես թե ասեմ գորի ֆակտորը, գորը Վարդան Մամիկոնյանի տղեն է, ինքը եկավ մտավ իմ մոտ, միշտ այդ բաներն անում էր ինքը, եկավ դուռը հանեց վրես, մենակ ինքը դուռը աններ այն ժամանակ, հասկանում եք, քաշեց վրես, ասի չեմ վախենում, ինքը իմ աչքի դեմը 70 մետրի վրա 3 հատ ճանճ մխեց պատին, այդ բանը տեսնելուց հետո ով չի վախենա, ասի թելադրի ինչ ուզում ես, նախ գրող եմ ես, ուրեմն հլը պատերազմը չի սկսել, ասում է գրես, որ պապան ատեց լրիվ ճիշտ է այս կաշի մեջ, ես էլ ասեցի այս տղա ջան, պապան լրիվ ճիշտ է, բայց հոպարն էլ է ճիշտ, չէ, ասեց հոպարն էլ է ճիշտ, պապան էլ է ճիշտ, բայց ես թե եզրակացություն երկու ճիշտը իրար հետ մահանում են, գորը ստուգում էր իմ գրածները, կարդում էր ամեն անգամ սենց նաղում, հետո ես պարզեցի, որ ինքը կարդալ չէր իմանում, պատկերացնում եք, ուրեմն ես դուռի ազդեցության տակ գրել եմ, որ 66,000 մարդ է եղել զորը հավաքին, բայց քիչ է եղել, այն մնացածը կողքից հավաքվե ուշադիր նայում էին, հասկանում եք, հետո ուրեմն նայեք ինչ պարզվեց, ես տեղ անձամբ ես ժուռնալիստ Եղիշես զգացի, որ սա շպիոնական գործնեություն է, հրեաների խաղերն է, բայց ես ինչ կարամ անեմ, ոչ մեկ է ոչ մի բան չէր կարա աներ այն ժամանակ, որտեվ այդ մարդիկ պետություն չունեին, ում վրա մուննատ գազ, ընդհանրապես միշտ հայոց պատմության մեջ պատմիչների վրա ուժ է գործադրվել, որ ճիշտը չգրեն, չգիտեմ այն վաղ ով է եղել պատմիչը, տրդատի վաղ, իրականում այտենց չի եղել, այտենց գրած է էլի, դուրի ազդեցության տակ են գրել, հաստատ մի բան եղել է, տրդատը հանընդհատ մաներ գալուզում էր տենար այդ Գրիգոր լուսավորչին, որ ինքն էր լուսավորվեր, չարուժեր կային, որ պահում էին, չէին թողում, որ ինքը տենար, ու ինք անընդհատ զանգում էր, քանի որ այդ Գրիգոր լուսավորիչն է պատվալում էր, անընդհատ ասում էին, բաժանորդը անհասանելի է, հասկանում եք, այդպես է չտեսավ այդ մարդուն, ես իմ սիրելի ժողովրդին ուզում եմ ասեմ, որ ինչ է լինի հայ ժողովուրդ, հեռու մնացեք բոլոր խաղերից, շպիոնները միշտ էլ վխտում են, որ դառնալ լինի։ Ինչպես տեսանք, պարոն Ահաբեկ բոլոր դարերում էլ մտավորականության վրա ճնշում են գործադրել։ Այն ժամանակվա մտավորականությունը չի իմացել, որ ինքը մտավորականություն է, եթե իմանային, հիմիկվա նման կհամախմբվեին իրար կողքը։ Իսկ ձեր կարծիքով ինչ օգուտ է տալիս, որ հիմա համախմբվել են։ Դե հիմի նաղդի։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, հիշեցնենք, որ ստուդիայում մեր պարոն Ահաբեկ Գասպարյանը, հաղորդման վերջում ձեզ տեղեկացնեմ, որ այսօր Երևանի ծննդատներում ծնվել է 32 երեխա, որոնցից 18-ը տղաներ եւ աղջիկներ են։ Վա ինձ լվացքի փոշի կաց մետան չեք տալու, գնամ տուն քինս ինչ կասի։ Հաղորդման եմ մասնակցել, չէ՞, վերջապես։ Մենք մեծ հաջողով կտայինք, մենք մեր հաղորդման մեջ ուղղակի սմետան թթվասեր, այդպիսի հասկացություններ չկան, մենք կարող ենք ձեզ տալ մի զամբյուղ։ Լավնա։ Շատ հետաքրքիր զամբյուղ է, ամեն տեսակի, այո, ամեն տեսակի հետաքրքիր բաներ կան մեջը, նվերներ են, այո, այստեղ։ Լավնա, լավ եք։ Հետո կվերցնեք։ Լավ։ Ստեսություն բարեկամներ, եւ միշտ հիշեք, որ ինչ որ մեկից դուք միշտ ղզղնում եք, եւ միշտ ինչ որ մեկը ղզղնում է ձեզ։ Նաեւ հիշեք, որ միշտ ինչ որ մեկը գցում է ձեզ, եւ միշտ դուք կոնկրետ գցում եք ինչ որ մեկին, եւ չմոռանանք, որ միշտ կա մի մարդ, որ չի ուզում մեր լավը։ Իսկ ով չի ուզում մեր լավը։